아멘. 확 비로체. 확 내렸음. 확 내렸음. 확 아멘할 바로 비로체. որքան շուտ ենք հասկանում, որ իրանիցա, որ մենք լավն ենք, իրանիցա, որ մենք հաջողակ ենք, իրանիցա, որ մենք ուժեղ ենք, իրանիցա, որ չենք վախենում, այնքան շատ ամեն Տերը առաջ տանում։ Որքան ասում ենք, «Էդ սաղ ես եմ, ինձանից է, չկա ինձի նման», այնքան սկսում ենք դանդաղել սիրելիս։ Տեր օրհնի քեզ, կողքինիդ ասա էլի, որ իրանից է, ասա իրանից է, նոր նստի, հա, Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն, օրհնված լինեք։ Ամեն ինչ իրանից, իրանով դեպի իրանա սիրելիս։ Մենակ գիտես ով դա կարողանում հասկանա, մենակ խոնար մարդը, հպարտ մարդը չի հասկանում։ Կարա հազար անգամ ասի, հա ամեն ինչ Աստուծա, բայց ներսից ասի, բայց ես ուրիշ եմ էլի։ Դրա համար Աստված ասում, ես խոնար սրտի հետ եմ ելնում։ Քան կարաս խոնար եղի։ Խոնարը ուրիշ բան է, խոնարը հարիֆը չի, խոնարը միամիտը չի։ Նկատել եք առուծը, որ նստած է, այդ ձագերը, այդ փուճուր-մուճուր, գալիս են ականջները քաշում են, բան ցենս կծում են, նկատել եք պոչից են քաշում տանում։ Նենց չի, որ ինքը չի կարա իրանց մի բան անի, ինքը գիտի ինքով է, այնքան կարևոր է, դա իմանաս, դու ով ես, ու դա լինի քո խոնարությունը։ Դու իմանաս, որ դու տիրոջ մեջ առուծ ես, բայց խոնար նստես, ոչ թե բարձրանաս նենց գորաս այդ ձագերը սրտաչակ լինեն, հա, առուծը կարա, բարձրանաս գորա, ձագերը այդ օրվանից էլ ոչ մի բանի պիտանի չլինեն։ Ծառուծը գիտի ինքով է, ու իր մեծությունը հենց դրա մեջ է երևում, որ ինքը գիտի ինքով է, ու ցույց չի տալի ինքով է, հա, կողքից էլ գիտեն ինքով է, առուծի կողքով անցնելուց կենդանիները շատ զգուշ են, անգամ եթե պարկած հանգստանում է, գիտեն ինքով է, բայց որ վերես կանում ասում ես, ես առուծ եմ, երես առուծ եմ, պրծավ քո առուծ լինելը, հա, Աստծո խոսքն ասում է, թող խոնար եղբայրը բարձրանա իր բարձրությունով, հա, Հիսուսն ասում էր, իմ նման եղեք, որովհետև ես հեզեմ ու խոնար։ Պատկերացնում եք, երկրի վրա քայլում է հերիք չի, հերիք չի, ինքը գիտի ինքով է, բայց մի րոպե, մի վայրկյան չհպարտացավ դրանով, մի վայրկյան անգամ, ընդհակառակը, ինքը պարծեցավ իր խոնարությունով, ոչ մեկին չասեց, իմ նման հպարտ եղեք, ասեց, իմ նման խոնար եղեք։ Ցավոք, մարդը սիրում է հպարտանալ, մարդու մեջ չարը, չգիտեմ խի, միշտ ավելի շատ է։ Աստված աշնչում մի հատ տեղ կասմա, Աստված գիտի, որ մարդու սրտի խորհուրդը չարը։ Հիսուսը գիտեր իրանց խորհուրդները, մարդը միշտ ուզում է իրանը, միշտ իրան լավ լինի, միշտ իրան ցույց տա, ուզում ես հազար անգամ ասա, մեկը ինչ-որ ձևով ուզում է ցույց տա, ես ինչ վերջնեմ ես։ Այսօր մի քիչ խոսամ ակրաս բարձրանալու վտանգի մասին, որտև կյանքում գալիս է իրավիճակներ, բոլորս էլ կարանք, սկսենք արագ-արագ բարձանալ, կլնի աշխատանքի տեղը, կլնի եկեղեցում, կլնի ընտանիքում, ինչ-որ տեղ, ֆինանսապես, չգիտեմ, մկաններով մի քիչ սկսում ես պարապել և տեսնում ես արդեն ուռում է, հա, ամեն ինչ կոմոդ բարձրանում ես, ամեն բնագավառում էլ կոմոդ կարանա բարձրացում լինի, բայց կա վտանգ, որը որ կործանը չա։ Ես դրա համար մի քիչ խոսելու եմ դրա մասին, կկարդամ Մաթևոս 16-րդ գլխից, Մաթևոս 16-15, Հիսուսը խոսում է աշակերտների հետ,
Նրանց ասեց, հարցնում էր, ժողովուրդը ինչ ասում, ես ով եմ, մեկ ասում էր Եղիանա, մեկ ասում էր Մարգարեա, բայց Հիսուսին ներքան չէր հետաքրքրում ժողովրդի կարծիքը, ինքը ավելի շատ բերելու էր աշակերտներին, ու հարց է տալիս. Իսկ դուք ով եք ասում իմ համար, թե լինեմ? Ժողովուրդը ասկացա, դուք իմ մասին ինչ կարծիք ունեք, ես 3 տարիա հետս եք. Սիմոն Պետրոսը պատասխան տվեց ու ասեց, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին. Հիսուսը պատասխան տվեց եւ ասեց նրան, երանի քեզ Սիմոն, Հովնանի որդի, որովհետև մարմինը ու արյունը չհայտնեցին քեզ, բայց իմ Հայրը, որ երկնքում է. Հիսուսը մի անգամից մեր Պետրոսին դասեց լեռան քարոզի երանների շարքը, ասեց, երանի քեզ Սիմոն, իմ Հայրը անձամբ քո հետ խոսում է. Հայր Աստված քո հետ խոսում է, ինքը քեզ ասեց ես ով եմ, այդ մարմինը չէր կարա իմանալ, արյունը չէր կարա իմանալ. Պատկերացնում եք, չէ՞, Պետրոսի վիճակը, աշակերտները մինչև այդ հակռվում էին, ով է իրանց մեջի մեծը, հիմա Հիսուսը բոլորի առաջ ասում է, երանի քեզ Պետրոս, քո նմանը չկա, այդ հրը սկիզբն է, հետո գիտեք ինչ է ասում, ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, այսինքն վեմ, հա, եվ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին, դժողքի դռները չեն հաղթի նրան. Տեսեք ինչ ասում, ասում է, դու արդեն Պետրոս, համ երանելի ես, համ մտնում ես իմ պաշտպանության տակ, դժողքի դռները քեզ չեն կարա հաղթեն, անհաղթելի Պետրոսն է, պատկերացրեք, պատկերացրեք իրան ու աշակերտներին, իրանց մոտ այդ մանկական բանը կար, դեռ կռիվ էին անում, թե իրանց մեջ ով ամեց, ով նստի Հիսուսի կողքերը, լա դեռ մանկության մեջ էին, դեռ Հիսուսը չէր խաչվել, դեռ այն առաքյալները չէին, ու մենք գիտենք, դեռ երեխա էին, չնայած տարիքով արդեն հասուն մարդիկ էին, բայց երեխուպես կռիվ էին անում, թե ով է իրանցից ավելի լավը, ով է ավելի մոտիկ Հիսուսին, մեկը կար անգամ շեշտում է շուշուտ, ես այն աշակերտն եմ, որ Հիսուսին շատ էր սիրում, հատուկ շեշտում էր, հլե դեռ այդ մանկության մեջ էին, ու ստեղ պատկերացրեք Հիսուսը բարձրացնում է Պետրոսին, անհաղթելի Պետրոսն ես, դժողքի դռները չեն հաղթի, այսքանը հլը քիչ է շարունակում է 19 խոսքում, ասում է, եւ ես կտամ քեզ երկնքի արքայության բալանիները, այն որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքում, երկրի վրա այն ինչ արձակես, արձակված կլինի երկրի վրա, երկնքում, պատկերացնում եք Պետրոսի կարգավիճակը, ինչ ասում, համ անհաղթելի ես ասեց, համ էլ ասում է, ինչ որ քանդես կքանդվի, ինչ կապես կկապնվի, պատկերացրեք, 11 աշակերտ նստած են ու Պետրոսը քիթը բարձր մանա գալի. Երանի քեզ, ասաց Սիմոն, Հովնանի որդի, բանով դիմեց, Սիմոն Հովնանիչ, պաշտոնյա արդեն, Սիմոն Հովնանի որդի, մինչև էլ ասում էր Սիմոն ջան, հիմա արդեն Հովնանի որդի, պատկերացնեք ուրախ է Պետրոսը, հա, անելա Հիսուսը ես Սիմոն, քիթը բարձացել է, աշակերտները նայում ասում են, ըհը, այս մեկը նստեց աչքումը, տենաս ձախքումն ով նստելու, մի տեղ մնաց, հա, արդեն կռիվ է երևի գնում, չգիտեմ իմ կարծիքն է, բայց գիտեք ինչ եղավ, ու մի անգամից հաջորդ խոսքում Հիսուսն ասում է, այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեն, թե նա է Քրիստոսը. Այսա առաջի հարվածն էր, սիրելիներս, գիտես ինչի, առաջի հարվածն եկավ, տեսեք իրենք տեղյակ են աշակերտները արդեն, աշխարի ամենակարևոր նորությունից, աշխարի ամենակարևոր սպասվելիք նորությունից, ով է Միսիան, ով է Փրկիչը, իրանք գիտեն, Հիսուսը նոր հաստատեց, ու գիտեք ամենավատևորն է, ասում է, ոչ մեկի չասեք, այն որ դու մի հատ նորություն ես իմանում, բայց պիտի բերանդ փակ պահես, սենց դու սա գալի բերնիցդ, կլնի գոնե մեկին ասեմ, բայց քեզ ասել են մարդու չասես, այս զգում ես, չէ, ներսդ վառվում ա, չէ, չգիտես ոնց անես, սենց ուզում ես չասես, բայց ախր շատ լավ նորություն է, չալաղաճ նորություն ա, ոնց չասեմ, ինչ ես անում, կամաց-կամաց նամյոկներով, ակնարկներով ասում ես, չէ, չէ, չասեցի, բայց հասկացրեցի, որ ես տեղյակ եմ դրանից, պատկերացրու՞մ եք ամենակարևոր նորությունը, աշխարհի ամենակարևոր նորությունն է ասել, հրեաները դարերով սպասում էին Փրկիչին, որ գալուա Փրկիչը ազատի իրանց, ու մեկ էլ Հիսուսն ասում է, ճիշտ ես Պետրոս, Փրկիչը ես եմ, բայց մարդու չասեք,
De ari dimați ես հարվածին, հա? Հաջորդ խոսքը ավելի դաժանը. Այնուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել, թե պետք է նրան Երուսաղեմ գնալ, ծերից, քահանապետերից և դպիրներից շատ չարչարանքով չարչարվել, սպանվել և երրորդ օրը հարություն առնել. Այս մեկը պետք է չասեր Հիսուս. Բա մեր ծրագրերը, երկինքի դարպասները իր տալի, բալանիները իր տալիս, եկեղեցի իր կառուցում, մեզ դրել է իր տենց բարձր պաշտոնի, ով է իրականացնելու, ինչ խաչվել, ինչ բան, ես ինչ ասեցիր. Պատկերացնում եք, հա, Պետրոսը այդ վերապրումի մեջ է, երանելի Պետրոսը. Մեկ էլ հանկարծ, Հիսուսը ասում է, ես գնում եմ խաչվելու. Հետաքրքիր բան է սկսվում այստեղ. Եվ Պետրոսը նրան մի կողմ տանելով, սկսեց նրան հանդիմանել և ասել. «Քավ լիցի քեզ, Տեր, այդ չլինի քեզ»։ Գիտեք ի՞նչն է հետաքրքիր այստեղ. Պատկերացրեք, ես ամեն ինչ ասենց, երազանքը, երաներությունը, Հիսուսն ասում է, ես գնում եմ խաչվելու, ու Պետրոսը մի հատ հաշվարկ անում. Ես մեկը ձեր չեր տալի, ես մարդուն կանգնացնելա պետք, շատ արագ, բայց արի չխայտարակեմ տղեկի մոտ, բոլորի մոտ խոսամ վրեն, խայտարակ կլնի, գիտեք ինչ է գրած, Պետրոսը նրան մի կոմ տանելով, ոսում են բարերը հասկանանք, ինչ է գրած, Հիսուսին տանումա մի կոմ, սկսես նրան հանդիմանել, այայա Հիսուս, համաձայն չեմ, սկսես նրան հանդիմանել ու ասել, «Քավ լիցի Տեր, այդ չլինի քեզ»։ Գիտեք, մի ոպեմ քիթը նենց տնկվես, մորացավ ինքով, քիթը ինքան բարձացավ, որ մորացավ ինքը երեկվա ձգնորս Պետրոսն է, այդ Հիսուսն է իրան բարձացնողը։ Արելա մի կոմ ջղայնանում է Հիսուսի վրա, տենց էլ գրած է, սկսեց հանդիմանել, հանդիմանել նշանակում է ջղայնանալ։ Իդես ամենամեծ թշնամներից մեկը մարդու կյանքի հետ հպարտությունն է, երբ որ մի առիթով դու բարձանում ես ու քիթդ բարձանում է, վերջ, դու արդեն մտածում ես, քեզ կարաս շատ բան թույլ տաս, անգամ քեզ կարաս թույլ տաս Հիսուսին ուղղություն տաս ինչ անի։ Մարդը ընդհանրապես գլուխը չպիտի կորցնի հաջողությունից, հիսիր սա։ Երբեք ինչի մեջով ուզում անցնես, ինչքան ուզում ես բարձրանաս, գլուխդ մի կորցրու։ Մի հատ շատ մեծահարուստի մասին էին, մի պատմություն կար, որ իր սենյակում ամենաթանգը իր հին շորերն էր, որ դրած էր։ Ամեն անգամ, երբ հպարտանում էր, գնում էր սենյակի հետ սեյֆը բացում էր, այդ հին շորերն էր նայում, որ հիշի որտեղից է սկսել, որ հանկարծ չհպարտանա։ Մեկ-մեկ մենք մոռանում ենք մեր հին շորերը։ Հենց մի բանի մեջ մի քիչ հաջողություն ենք ստանում, պրծավ։ Գիտես ես 171,000 պատպիսչիկ ունեմ, հետևորդ ունեմ։ Մոռանում ես, որ 5-ը հետևորդ ուներ, 6-րդին զանգի խնդրում էր, որ քեզ միանա չէր միանում։ Մի մոռացի։ Հենց չմոռանաս խոնարհությունը կգա, հենց մոռացար հպարտությունը կողդ կանգնածա։ Գիտեք, հենց նոր է բարձացե, երանի քեզ Պետրոս, հիմա արդեն շուրա եկի, ասում է, Հիսուս սխալվում ես, այստեղ դու սխալվում ես, «Քավ լիցի, քեզ տենց բան չլնի»։ 23 խոսքում գիտեք ինչ է գրած, և նա դարավ ասեց Պետրոսին, Հիսուսը, շուր եկավ Պետրոսին, «Հետս գնա Սատանա, դու գայթակղություն ես ինձ, որովհետև դու միտք չես անում Աստծո, այլ մարդկանց բաները»։ 5 րոպե առաջ ասում էր, «Երանի քեզ», հիմա ասում է Սատանա։ Այսօրվա խոսքը տենց էլ վերնագրել եմ, «Երանի քեզ Սատանա»։ Այնքան հեշտ է երանի քեզից Սատանա դառնալը, սիրելիս։ Դա պատահական չի գրած, պատահական չի, Հիսուսը չասեց, «Պետրոս, մոլորվեցիր, Պետրոս, գլուխդ կորցրեցիր, մի բար ավել ասեցիր, աշաշաշ դուս միտու է»։ Հա, չասեց, չէ տենց։ «Պետրոս, գնա հանգստացի, գնա մոտի ջուրը միած սառի»։ Չէ, չէ, տես ինչ ասեց, ասեց, «Հետից գնա Սատանա»։ Դես այնքան հեշտ է երանելիից Սատանա դառնալը, այնքան հեշտ է, հերիքա մի քիչ քիթը տնգես, մի քիչ հպարտանաս, չկա իմ նմանը,
Գիտես մի հոգի էլ կար, որ նույն պատմության մեջ ընկավ։ Գիտեք դա ով էր։ Հենց Սատանան։ Եզեկիելի 28-րդ գլխում Աստված երբ որ խոսում է Սատանայի մասին, գիտեք ինչ ասում։ 14 խոսքից կարդամ, ասում է՝ դու մի օծված քերովբ էիր, ծածկող, եւ ես քեզ շինեցի Աստծո Սուրբ Սարի վրա էիր, կրակի քարերի մեջ տեղն էիր մանգալիս։ Պատկերացրեք Աստված ինչ դիրքի էր դրել Սատանային։ Շարունակությունը ասում է՝ դու կատարյալ էիր քո ճանապարհներում, քո ստեղծման օրից։ Աստված կատարյալ օծված քերովբ էր ստեղծել, պատկերացրեք։ Կատարյալ օծված։ Մինչև որ քեզանու մանրություն գտնվեց քո առևտրի շատության համար, լցվեց քո ներսը զրկանքով, եւ դու մեղանչեցիր, եւ ես քեզ իբրև պիղծ հեռացրի Աստծո սարից, եւ քեզ փչացրի, ով ծածկող քերովբ է, կրակի քարերի մեջից։ Երանի քեզ Սատանա։ Մինչև այդ, գիտես ինչ էր։ Կատարյալ օծված քերովբ է Սատանա էլի։ Տեսնում եք ինչքան հեշտ է։ Կատարյալ օծված գրած Աստվածաշունչն ասում է՝ դու մտածում էիր, որ ամեն ինչ լավ էր, իդեալական էր ստեղծված, կատարյալ, բայց մի օր ասեցիր, հպարտացար ասեցիր, Աստծո նման լինեմ, աթոռս դնեմ, Աստծո նման, Աստված ասում է՝ ես քեզ գցեցի։ Ու պատկերացրեք, կատարյալ օծված քերովբ են, այնքան գլուխը կորցրեց, դարավ Սատանա։ Հիենանելին, մի վարկյանից էլի Սատանա։ Եսեք ինչքան հեշտ է, ինչքան մոտիկ է։ Ու ես ամեն ինչի խնդիրը գիտես որնա, մարդկային հպարտությունը։ Գիտես աշխարհում մարդ չկա, որ հպարտություն չունենա։ Ես տես մարդ չեմ ճանաչում։ Ուղղակի խնդիրը գիտես ինչում է, դու սպանում ես այդ հպարտությունը, թե իրան տեղ ես տալի։ Ամեն անգամ, որ ինքը բարձանում է մեջը, հենց քեզ մի լավ բան են ասում, հենց մի երկու ռուբլի ավել ես աշխատում, մի երկու հոգի ավելա բարևում, մի քիչ ավելի բարձր ես ծառայության մեջ, գիտեմ, քո դիրքի մեջ, աշխատանքի տեղը, ինքը գլուխը բարձրացնում, այդտեղ ո՞նց ես քեզ պահում։ Երանի քեզ Սատանա։ Կատարյալ օծված քերովբ է, միանգամից Սատանա։ Սատանան Սատանա չի ստեղծվել, Աստված Սատանաներ չի ստեղծում, Աստված կատարյալ օծված քերովբ է ստեղծում։ Մինչև որ ինքը իր մեջ, իր սրտի մեջ ծնեց այդ առևտրի պատճառով, ծնեց այդ բունտը, հա, ու ամեն ինչ խառնվեց իրար։ Հիմա պատկերացրեք, մեր Պետրոսը մտածեց, դե որ այսքան թույլատրություն ունեմ Հիսուսից, իրավունք ունեմ, որոշեմ Հիսուսի ինչ անի, իրավունք ունեմ Հիսուսին հանդիմանեմ։ Հպարտությունը դաժան բան է, սիրելիս։ Հպարտությունը ընդհանրապես ամենաարագ կործանող մեղքերից մեկն է այս կյանքում։ Ես շատ մարդ եմ տեսել հպարտությունից ընկած, շատ ծառայողներ եմ տեսել հպարտությունից ընկած, շատ բիզնեսմեններ եմ տեսել հպարտությունից ընկած, ես էլ եմ դրա միջով անցել։ Ես մի պահ շատ, շատ բարձր բիզնեսների մեջ էի, հետո որ գործերս խառնվեց սաղ իրար, ինչ բիզնես առաջարկում էին ընկերներս, գիտեք ինչ մակարդակի, որ դու քեզ գումար պետք չի դնել, դու մենակ մեջ է եղի, մենակ մեր հետ եղի, իրանց առաջարկածը լավ բան էր, բայց իմ դիրքից մի քանի դիրք ցածր էր, ու ես գիտեք երիտասարդ տղայի, այնքան հպարտ էի, ասում էի, որտեղ ինչ գործերի մեջ եմ, այս գործերի մեջ մտնեմ, ոչ գումար էր պետք դնել, ոչի բան, ասում էին, արի, մեր հետ ես ինչ արա, այն ինչ արա, էլի որ կանգնես, ասում էի, չէ, այդ իմ մակարդակը չի։ Հպարտությունը մի հատ նպատակ ունի քո կյանքում, մենակ կործանի։ Երբեք չմտածես, որ հպարտությունը քեզ սիրում է։ Հպարտությունը մենակ կործանում է։ Հակոբոսի 1-ին ասում է, թող խոնար եղբայրը բարձրանա իր բարձրությունով։ Սաղմոս 75-ի 5-ը այնպես լավ ասում, այնքան լավ ասում։ Ձեր եղջյուրը դեպի բարձր մի բարձրացրեք, հաստ վզով մի խոսեք,
Հաստ վզով մի խոսեք, էլի այնտեղ են ասել, այ հաստավից, էլի, հա։ Հաստ վզով մի խոսացեք։ Հա, մեկ-մեկ մարդիկ խոսում են, նայում ես։ Որովհետև 6-րդ խոսքում ասում է, բարձրանալը ոչ արևելքից է, ոչ արևմուտքից։ Ոչ անապատից, բայց Աստված է դատավոր, Սնան խոնարհացնում է, նրան բարձրացնում։ Հիշի ես խոսքերը միշտ։ Ես խոսքերը միշտ հիշի։ Բարձրացնողը ոչ արևելքից է, ոչ արևմուտքից, ոչ անապատից, ոչ էլ հորողբորոտ տղու դիրքից։ Աստված է բարձրացնողը։ Հա։ Եթե քեզնով ես բարձանում, եթե ես աշխարհով ես բարձանում, դա սատանայի ծրագիրն է, որ ինչքան շուտ բարձրացնի, այնքան լավ վերևից գցի։ Բայց Աստված, որ բարձրացնում է, ինչքան բարձրացնում է, այնքան մեջքի թեթևը թևեր են աճում, որ թռնել սովորես։ Հա, որ չընկնես հանկարծ։ Կիրոջ բարձրացրածը սավառնելու համար է։ Բայց եթե հպարտությունն է քեզ բարձրացնում, քաշվեցիր մեր բարերով ասած։ Մաթեոս 17:3 պատմությունը հիշում եք, հա՞։ Արդեն Հիսուսը հանդիմանել է Պետրոսին, անցել է շատ կար ժամանակ, կարող է մի քանի օր, Հիսուսը վերցել է Պետրոսին, տարել է սարը, երկու ուրիշ աշակերտի հետ, ինչ տեղի ունեցավ, 3-րդ խոսքում գրած է, ահա երևացին նրանց Մովսեսը Եղիան, որ նրա հետ խոսում էին։ Եվ Պետրոսը պատասխանեց եւ ասեց Հիսուսին. Տեր, լավ է, որ մենք այստեղ լինենք։ Մի քանի օր անց է, սիրելիս։ Նայեք ոնց է փոխվել Պետրոսի խոսելա ոճը։ Եվ Պետրոսը պատասխանեց ու ասեց Հիսուսին. Տեր, լավ է, որ մենք այստեղ լինենք, եթե կամենաս, այստեղ 3 տաղավար շինենք, մեկը քո համար, մեկը Մովսեսի, մեկը Եղիայի։ Են որ ասում են, մի հատ բերնին ստացավ։ Հիմա խելոքացել է։ Այս ամեն ինչը, որ գրած է, գիտեք ինչի համար է գրած։ Մեր համար։ Գիտեք ինչի է ամեն մանրամասներով գրած։ Աստվածաշնչը գիտեք ինչով է տարբերվում մնացած բոլոր գրքերից։ Մնացած բոլոր պատմական գրքերից։ Գիտեք ոնց է բոլոր պատմական գրքերը, ցանկացած ազգի պատմական գիրք։ Թագավորը գնում է ինչ-որ երկրի հետ կռիվ անում, պարտվում է, գլուխը կախ, արուն լվա գալիս է, գրագիրին ասում է գրի մեր հետնորդների համար, մենք գնացինք, հաղթեցինք, մեծ աբարով հետ եկանք։ Ոչ մեկ իր վատը, բացը, իր կեղտերը, իր խայտառակությունները չի գրում պատմության մեջ։ Բայց Աստվածաշնչի մեջ բոլոր թագավորների խայտառակությունները գրած է, աշակերտների բոլոր արած հիմարությունները գրած է, բոլոր վատ խոսքերը գրած է, գիտեք ինչի է գրած։ Իրանց խայտառակելու համար չի, գրած է, որ մեզ դաս լինի, որ մենք հասկանանք, մենք էլ կարանք ամեն մեկս դրա մեջով անցնենք, մենք էլ կարանք ինչ-որ բանից ոգևորված, ինչ-որ քայլ անենք։ Հպարտությունը ոչ մեկ, ես էլի եմ ասում, ապահովագրված չես դու, սիրելիս, ամեն մարդու կողնել հպարտությունը կանգնած է։ Հերիքա երկու հոգի քեզ ավել բարևի, դրամապանականումդ 2 ռուբլի ավել լինի, կողքդ կանգնած է։ Բայց երբ որ Աստվածաշունչը մի բան ասում է, մի բան պատմում է, մեկի կյանքից մի բան հիշում է, այս մասը կարային, չէ, ասենք, խնդրեինք, ինչ կլեր, ասենք, խնդրեինք Մաթեոսին, ասենք, կլինի Պետրոսի հետ սատանայի պահը ջնջես գնա, չնշես էլի, ինչ պարտադիր էր Պետրոսի մասին տենց վատ բան գրեր, հետից գնա սատանա, դու գայթակղություն ես ինձ, նոր բալանի էր տալիս ինձ, երկնքի դռներ, դժողքի ես իմինչեր, կապեմ, քանդեմ, անհաղթելի Պետրոսն եմ ես, չերելնի են երկրորդ մասը են, այդ մի նախադասությունը չհիշվեր Աստվածաշնչի մեջ։ Գրեիք, Պետրոսը շատ նեղվեց, չես սիրելիս հատուկ գրածա ոչ թե Պետրոսին խայտառակելու համար, հետո Պետրոսը ապաշխարել է, հետո Պետրոսը հզորոցյալ էր, մեծ հրաշներ էր անում, հետո, բայց մի բան կար, որի մեջով անցավ, առաջի կռիվներից մեկը իր հպարտության հետ էր, այդ խնդիրը ուներ, իր ամոթա արտահայտվում էր ինչ-որ ձևով։ Գիտեք ինչ ասում, մինչև այդ քաշում էր մի կողմ, հանդիմանում էր, հիմա փոխվել է, նոր է, մի քանի օր անցել,
Խոսելա ոչը փոխվելա։ Ասմա Տեր, եթե կամենաս, եթե կամենաս, այսինքն, էլ չեմ հանդիմանում քեզ, էլ չեմ ասում էտի քո հետ չլնի, եթե կամենաս Տեր, եթե կամենաս, թող քո կամքը լինի, արդեն հասկացա, քո կամքը պիտի լինի, եթե կամենաս, այստեղ երեք հատ տաղավար շինենք, մեկը քո համար, մեկը Մովսեսի, մեկը Եղիայի։ Ճիշտ է, ասածը աբսուրդ է։ Ասածը, գիտեք, այս տեղը այնքան լավ տեղ է բոլոր այն հարանվանությունների համար, ես հա ուզում եմ չխոսամ ոչ մեկի մասին, բայց սա այնքան լավ տեղ է մարդապաշտության դեմ։ Ասմա ուզում ես, եթե կամենաս, որտեղ Հիսուսի դեմ եկան Եղիան ու Մովսեսը, լուսավոր շորերով, օդի մեջ կանգնած, Հիսուսը դեմները սպիտակ շորերով ու խոսում էին Հիսուսի հետ։ Աշակերտները խառնվեցին իրար, ասեցին վերջ, ստեղ երեք հատ տեղ ենք սարքում, երկրպագության կենտրոն, երրակենտրոն և երկրպագություն, Մովսեսին, Եղիային ու Հիսուսին։ Ուզում ես Հիսուս, մի հատ այնպես լավ գործ անենք, ես ձգնորս եմ, բայց շինարարություն կանեմ քո խաթր, մի հատ վրան կսարքեմ։ Գիտեք ինչ է տեղի ունենում, ստեղ մեկ-մեկ երկնային հայրն է միջամտում, որ էլ տեղ չթողի իրանց կասկածելու, որ էլի չասեն Հիսուս քավ լիցի դա քեզ չլինի, ստեղ արդեն հայրը ինքն է միջամտում, կլնի մի հատ տեղ սարքեն, գիտեք ինչ ասում Աստված։ Պետրոսը Հիսուսին է դիմում, բայց պատասխանում է ոչ թե Հիսուս, այլ Աստված, երկնային հայրը, եւ նա տակավին խոսելիս, հələ խոսում է Պետրոսը, ահա մի լուսավոր ամպ Հովանիի պես եղավ նրանց վրա, եւ ահա մի ձայն եղավ այն ամպից եւ ասեց, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դրան լսեք։ Սա պատահական խոսքեր չեն։ Գիտեք ինչ եկավ Աստված հենց այդ րոպեին միջամտեց, որովհետև իրանք ուզում էին կոլեկտիվ պաշտամունք սարքեին։ Եկավ ասեց, ես երեք հոգի չունեմ տեղ, մենակ Հիսուսն է, դա իմ սիրելի որդին, իրան լսեք, ինչ եք ընկել։ Փառք Տիրոջը, այս է խնդիրը, գիտես, այսօրվա խնդիրը ես է, որ մարդապաշտությունով են զբաղված շատերը։ Ասաց, ինչ է կատարում ձեր հետ, եկել են Հիսուսին են հարց տալի, պատկերացեք երկնային հայրն է պատասխանում։ Ասմա այդ այն որդին, իրան լսել, ինչի հետևից եք ընկել, ինչ Եղիա, ինչ Մովսես, հա իմ ծառաներն են, իմ մոտ են, բայց ով է ձեզ թույլ տվել իրանց համար վրան սարքեք։ Սուրբ ես ինչի, ես իմ ինչը։ Աղոթենք Սուրբ Նիկողայոսին, որ մեզ պատասխանի, ես իմ ինչ չուդատվորեցին, աղոթենք, որ մեզ պատասխանի։ Ես պատկերացնում եմ, հանկարծ այդ խեղճերը լսեին։ Պատկերացրեք, են բոլորին ու մաղոթում են բացի Հիսուսից։ Պատկերացնում եք իրանց վիճակը, եթե իրանք են ավազակը Հիսուսի հետ։ Հիսուս ասաց, հենց այսօր իմ հետ դրախտում կլնես։ Բան չէր արել, մենակ Հիսուսին ընդունեց։ Պատկերացրեք, ինքը դրախտում է, իսկ Սուրբ Նիկողայոսը, որ էլ դրախտում պիտի լինի, նստած սաղուր աղոթքներ է լսում պատասխանում, չի վայելում երկինքը, այն ավազակը վայելում է, ինքը չէ, ինքը պետք է տանջվի, ստեղ որոշել են, որ իրան պետք է հաղոթ կուղարկեն, ինքը լսի փոխանցի Հիսուսին, փոխանցիկ դրոշ են սարքե մարդիկ, ես ինչին աղոթենք, ես ինչ բարեխոսին, ինչ ես իմ ինչ ախոսին, մենք մի հատ բարեխոս ունենք այդ Հիսուսն, հա, մի հատ բարեխոս ունենք։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, եվ աշակերտները լսելով իրանց երեսի վրա ընկան և շատ վախեցան։ Երկրորդ մնացորդացում մի պատմություն կա, էլի հպարտության մասին է, սիրելիս։ Ընդհանրապես Աստվածաշնչի մեջ շատ է այդ պատմությունները հպարտության, շատ են կործանումները հպարտությունից, ինքնասիրահարվածությունից, երբ որ մարդիկ իրանք իրանց վրա սիրահարված են, սատանան այդ կողքից գալիս է, մի քիչ տեղա տալիս, ասում է, քո նմանը չկա, բարձանում, բարձանում, բարձանում են,
Մի հատ լավ խոսք ա գրքի մեջ, ասում ա մի հատ ինքը իրա վրա սիրահարված մարդ տեսել ես, ասում ա հիմարից ավելի շատ հույս կա, քան թե իրանից։ Հա, երբ որ մարդը ինքը իրա վրա սիրահարված ա, մենք մի հատ ուրիշ բառ ենք, հա, Հայաստանում օգտագործում։ Հիմարից ասում ա խոսք ա ավելի շատ հույս կա, քան թե իրանից։ Այդ թակավոր կար, ոզի անունով, գործերը մի քիչ լավացավ, ամեն ինչ լավացավ մոտը, առաջ էր գնում, գրածա որ Աստծո կողմից զարմանալի ձևով օգնություն գտավ։ Թակավոր էր։ Բայց գիտես որ մի քիչ որ բարձանում ես, մի քիչ գործերդ լավանում ա, մտածում ես դու անհաղթելի Պետրոսն ես։ Անպարտվելի։ Ոզյան գիտեք ինչ որոշեց։ Ասաց ինչի՞ն մենակ քահանաները խունկ ծխում։ Ինչի՞ են զոհանում մենակ իրանք։ Հենա ես էլ կարամ, ես էլ թակավորն եմ։ Ու մտավ տաճար։ Ու գիտեք ինչ ա գրած, 14-16 խոսքում 26-րդ գլխի 3-րդ մնացորդած, ասում այդ, բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, մինչև չարություն գործելու ու հանցանք գործեց իր Տեր Աստծո դեմ, մտավ տիրոջ տաճարը, որ խունկի սեղանի, վրա խունկ ծխի, որ մենակ քահանաները իրավունք ունեին։ Գիտես ամենամեծ խնդիրները սկսվում ա, եւ ոչ թե մարդկանց, այլ տիրոջ դեմ ես հպարտանում։ Երբ որ դու Աստծո դեմ հպարտանում ես, Ոզյան էլ, Պետրոսն էլ, երկուսն էլ Աստծո դեմ հպարտացան։ Մտավ տաճար խունկ ծխի ու գիտեք ինչ եղավ, մի անգամից բորոտ եղավ, մի անգամից բորոտությունը խփեց իրան, հենց որ փախավ տեղից։ Երբ որ հպարտանում ես Տիրոջ դեմը, սիրելիս, ինչ ասես կարա գա, մեկը բորոտ դարավ, մյուսին սատանա դարավ հենց նոր, հա՞։ Գիտեք ինչքան եմ տեսել հպարտացած կործանված ծառայողներ։ Ամեն անգամ, գիտես, երբ որ մարդը բարձանում ա, երբ որ այստեղ ես, երբ որ այս ներքևում ես, այստեղ այնքան հեշտ ա մարդկանց լսելը, մարդկանց հետ խորհրդակցելը, մարդկանց հետ շփվելը, ամեն անգամ, որ մի քիչ բարձանում ես, չէ՞, հեռանում ես։ Ու գիտես ինչ, ոչ թե մենակ տեսողությունը տա հեռանում, լսողությունը տելա հեռանում մարդկանցից։ Բայց վատը գիտես որնա, մարդկանցից հեռանում Աստծուն չի մոտենում։ Եվ ամեն անգամ որ բարձանում ես ասենց, հա, մեկ էլ գալիս ա մի պա այստեղ ինչ որ տեղ, հա, այստեղ ինչ որ տեղ, երբ որ գիտես ինչ ես անում, կապ չունի ինչ բնակավառում ես բարձացել, այստեղ արդեն ակնջներդ փակ են լսելու համար։ Ներսից հպարտությունը միշտ մենակ մի հատ նախադասություն է ասել։ Երբ որ քո կյանքում կգա այդ նախադասությունը, իմացի կործանումի ինչ որ նախաբան ա։ Ամեն անգամ, երբ որ գալիս ա նախադասություն, որը որ քո ներսից քեզ ասում ա, եկել ում ինչ են սովորացնում, հիշի մի բան, վտանգը սկսվել ա։ Երբ որ դու մտածում ես, որ դու ամենալավ ոսկրիշն ես, եկել են քեզ ֆիլիրով կանել են սովորաստում։ Դու ամենալավ նկարիչն ես, եկել են քեզ ինչ-որ տոներից հասկանալ են սովորաստում, հա։ Հենց որ գալիս են քեզ ու ասում են, գիտես ինչ կա հիմա, շենքերը այտենց չեն սարկում, այդ բետոնի տեղը հիմա ինչ-որ պանելներ են դնում փափուկ թեթև, ու դու ասում ես 40 տարվա շինարար եմ եկել, ինչ են սովորացնում։ Գիտես այդ ինչ ա նշանակում։ Նշանակում ա 3 տարի հետո ոչ մեկ էլ քեզանից չի պատվեր չի տալու քեզ, որովհետև բոլորը նոր տեխնոլոգիաով են անում, իսկ դու դեռ մտածում ես դու վերջն ես։ Ինչ սովորացնելու բան չկա։ Երբ որ քո մեջ գալիս ա հպարտություն, սիրելիս, ու ես խոսքեր ասում ա մեջը, դիմացի վտանգը սկսվել արդեն։ Եկել են ում, ինչ են սովորացնում։ Ես գիտեմ, ես կարամ, ես ուրիշ եմ։ Մեկն ամենակ ուրիշ է Հիսուսն ա։ Դու այնքան փակ տիրոջ ես։ Դու այնքանով ես ուրիշ, ինչքան նմանվում ես Հիսուսին։ Ինչքան մոտենում ես, ինչքան նմանվում ես Հիսուսին, այնքան դու ուրիշ ես։ Ինչքան փորձում ես ցույց տաս բոլորին, ես ուրիշ եմ, այնքան մի օր հայտարակ ես լինելու։ Երկուսն էլ հայտարակ եղան։ Առակաս 18:12 ասում ա, կործանումից առաջ հպարտանում ա մարդու սիրտը,
Բայց փառքից առաջ գնում է խոնարհությունը։ Կործանումից առաջ է հպարտանում, հա? Այսինքն, եթե այս նախադասությունը ընտրես կարդան, գիտեք ինչ է գրած։ Հպարտությունը կործանման նախաբանն է։ Եթե սկսում ես հպարտանալ, իմացի մի օր ոտերից էդ խփելու է Սատանան։ Որտեւ Աստված, Աստծո խոսքն ասում Աստված, հպարտներին հակառակ է։ Այսինքն, եթե դու հպարտանում ես, Աստված քո հետ չի։ Եթե քո հետ չի, մեկը կա, որ հաստատ կուզի քո հետ լինի։ Քանի դեռ Աստված քո հետ, ա Սատանան վախենում է քո հետ լինի։ Բայց եթե քո հետ չլինի Աստված, տեղը դատարկա, գալիս է ինքը։ Եսայ 2:12-ում գիտեք ինչ է գրած, որովհետև զորաստերը մի օր ունի ամեն ամբարտավանության ու բարձրության դեմ, եւ ամեն հպարտացածների դեմ, եւ նրանք պիտի ցածրանան։ Պատկերացնու՞մ եք, Աստված այնքան չի սիրում հպարտությունը, ասում Աստված մի օր ունի, օրը նշանակել, օրը նշանակել բոլոր հպարտներին ցածրացնելու օր, հա՞, կա հաղթանակի օր, երկրի օր, դրոշի օր, չգիտեմ, այս աշխարհը ինչ օր ասես, հորինել է։ Այս վերջերս ամենամեծ աբսուրդը իմացա։ Ամեն ինչ օրով է, այդ համասեռամոլներին ամսով է, հունիս ամիսը հայտարարված իրանց ամիս ամեն տարի։ Պատկերացնու՞մ եք, Սատանան արդեն ձեռ է առնում մարդկությանը։ Ամեն ինչ, երկրի տոները նշում են օրով, հա՞, երկրի օրնա, բայց հունիս ամիսը ամբողջ աշխարհը նշում է իրանց ամիսը։ Ամեն Եվրոպայում, Ամերիկայում, խանութներում, ամենտեղ հատուկ պոլկաները, մենակ իրանց ապրանքն է շարած, երեխայի ծննդյան վաժակ գթալից սկսած, մանկական մսուրի երեխայի պիլոնկաներից սկսած, իրանց գույներով է, մինչև 90 տարեկան պապիկինը։ Ամեն ինչ նվիրում են այդ միամսյակը իրանց։ Աշխարհը արդեն, որ ասեմ, գժվել է այնքան նուրբ բարք, ասած կլնեմ, ոչ վիրավորական։ Աշխարհը արդեն հոգնել է չկործանվելուց, ցենց ասեմ, ինքը հոգնել է չկործանվելուց, սպասում է, երբ է իրա վերջը գալու, էլ ինչ անի, որ արագացնի իրա վերջը։ Եվ որ ուզում ես քեզ ծեծեն, չգիտես էլ ինչ անես, որ քեզ ծեծեն, հա, բզբզում ես, հա, որ վերջը խփեն, հանգստանաս, աշխարհը ուզում է անպայման Աստված մի հատ իրան խփի։ Ասում է, Աստված մի օր ունի, Տերը մի օր ունի ամեն ամբարտավանության ու բարձության դեմ եւ ամեն հպարտացածների դեմ, եւ նրանք պիտի ցածրանան։ Աստված հպարտության դեմ է։ Ո՞տ հպարտությունը, գիտես ինչն է հետաքրքիր։ Այդ հպարտությունը մեկ-մեկ էլ ուրիշ դեմք ունի, որը կոչվում է կեղծ խոնարհություն։ Որ նայում ես, ասում ես, ի՞նչ խոնար մարդ է։ Մեկ-մեկ դեպքեր է լինում, քուրիկներ կան 30 կիլո են, սենց նայում ես խոնար, պուճուրիկ, սենց որ նայում ասում ես, վայ հրաշկա, մեկ էլ խոսում ես, պարզվում է, գիտես ինչ, 2 մետրանոց Շվարցնեգերից հպարտ է այ մարդ, ասում ես, այ մարդ, ես պուճուր մարմնի մեջ այսքան հպարտություն ո՞նց է լցվել։ Մի հատ աղջիկ կար, այնքան եկեղեցի էր գալի, այնքան մեծ խնդիրներ ուներ։ Գիտեք այն, որ հպարտ, կոտոշ, պադոշ, պնդաճակած, հենց մի քանի բան յարլիկ կպցրել էր իրա վրա, ոնց ուզում էր օգնել, ինքը ուզում էր, որ անպայման իրա ուզած ձևով ու հանգարց, որ չերևա, որ դու իրան օգնում ես, որտեղ իրա հպարտությունը տենց էլ թույլ չտվեց ինքը, խոնարհվի տիրոջ առաջ, որ օգնես այդ ցեղից հանես։ Նայես, ասում ես, ոնց կարա մարդուն Սատանան հպարտությունով բռնի։ Կեղծ խոնարհություն, հիշում եք հա Պետրոսին, էլի այսօր Պետրոսի օրն է, ես իրան շատ եմ սիրում, ասեմ ձեզ, 12 առաքյալներից ամենաշատը Պետրոսին եմ սիրում, Պողոսին էլ վերցրած ամենաշատը Պետրոսին եմ սիրում, իրավունք ունեմ, չէ՞, մեկին սիրեմ, պրոստ այսօր Պետրոսի օրն է, ում շատ ես սիրում, կարաս արխային խոսասի, անի չի նեղանա։ Գիտես, մեկ-մեկ
կեղծ խոնարհությունն էլ է, մեծ հպարտություն է այդ, որ չի երևում։ Հիսուսը եկավ, որ ոտերը լվա Պետրոսի։ Ասես, դու ինձ ոտերը չլվանաս։ Ինչու՞ եք, հա։ Եվ Պետրոսն ասես, դու ինձ ոտերը չես լվա, հավիտյան։ Հավիտյան։ Պետրոսի գլխին գալիս է, գիտեք, ամեն վարքյան իր որոշումը ստիպված փոխում է։ Իր սխալ քայլերի միջոցով, բայց գիտեք ինչն է լավ, որ գոնե սրտին ինչ կա, այդ էլ ասում է։ Այդ եմ սիրում Պետրոսի մեջ, որ անգամ եթե հպարտացել է, դեմքից թափում է, որ հպարտացել է։ Դա չի պահում ներսը։ Անգամ եթե կեղծ խոնարհություն կա, դեմքից թափում է դա։ Անգամ եթե մի հատ սխալ իդեա ունի, մի անգամ էս գալիսյուն ասում, մի հատ երեք հատ վրան չես արգենք ստեղ։ Պարզ մարդ է։ Պետրոսն իր նման մարդկանց հետ հեշտ է։ Ինչ կա, այն որ ասում են, ինչ ներս է, այն դուրս է։ Նենգություն չկա մեջը։ Օրինակ չես կարա Պետրոսից սպասես, որ հետևից հետ կգա դանակով կխփի։ Չէ, ինչ կա մեջը, մի անգամից հասկանում ես այդ մարդու։ Հիսուսն եկել է ոտերը լվա, բոլորի ոտերը լվացել է, տեսել է, որ բոլորի ոտերը լվում է։ Եկի հասել է իրան, ասում է, դու կյանքում իմ ոտերը չես լվա։ Հետաքրքիր տեղ է, գիտեք ինչ ասում Հիսուսը։ Ասում է, ոտերը չլվանամ, դժոխք ես գնալու։ Շատ լուրջ արտահայտություն է անում։ Ասում է Պետրոս, եթե ոտերը չլվանամ, գնում ես դժոխք։ Դուք ասես, որ դեա գրած։ Հենց այդտեղ։ Հիսուսը պատասխանեց նրան։ Եթե քեզ չլվանամ, ինձ հետ բաժին չունես։ Չլվանամ, գնում ես դժոխք, էլ բաժին չունես իմ հետ։ Մենք իրար հետ կիսելու ոչ իվան չունենք, եթե չլվան ոտեր հետ։ Ասես, որտեցա գլուխս է լվա, ասեց, Պետրոս հերիքա էլի ինձ ուղղություն տաս։ Ինչ ես ուզում անպայման ուղղություն տաս ինձ, Պետրոս։ Ինչ ես մտածում, որ Աստված ինչ-որ էմոցիոնալ կամ չծրագրավորված քայլեր է անում։ Էմոցիայով սենց հանկարծ որոշել է ոտ լվա, ասում ես, դե լավ, դե որ լվա լվալ էլ չեմ լողանա, գլուխս էլ լվա։ Պետրոս, երբ պիտի հասկանաս, որ Հիսուսն է հետդ խոսում, ոչ էմոցիայա, ոչ չծրագրավորված, մի ամիտ չի, ոնց մի ամիտ հանկարծ չծրագրավորված որոշել են ոտքերդ լվա։ Ասես, Պետրոս, կլնի ուղակի հասկանաս այն ինչ որ քեզ ասեց հատուկ Աստված, իչով Պետրոս քո խաթր բերնե բերան, էլ ոնց բացատրեց, ասեց, դա է իմ սիրելի որդին, դրան լսի, կլնի լսես այ մարդ։ Ինչ ես ամեն անգամ հակաճառում, էլ Աստված ինչ անի, պատկերացնում եք, երկինքը թողնի, հայրը իջնի, Պետրոսին հատուկ ասում է, թող, եղիա, Մովսես, սաղ թող, ինքնա մենակ իրան լսի։ Հա, հարց չկա։ Պետրոս կլնի ոտերդ լվամ, չէ, հավիտյան չես լվալու։ Կեղծ խոնարհությունա, ոնց կարաս դու ինձ ոտերը լվաս։ Ասեց, չլվամ, բաժին չունես։ Դե լավ, ուրեմն գլուխս է լվա։ Մի բան պետք է ասի, բայց սիրում եմ իրան, շատ եմ սիրում Պետրոսին։ Ասեց, ուրեմն գլուխս է լվա, որ իրանցից շատ լնեմ, երանելի էի, չէ։ Իրանց մենակ ոտերն է, քոնը գլուխն է։ Հիսուսը գիտեք ինչ ասեց, ասեց, լվանալուն բան պետք չի, մենակ ոտերը։ Գիտեք, սա հոգևոր խորհուրդ ունի։ Ոտքերը այն մասն է մարդու, այն ժամանակ կոշիկ չկար, իրանք սանդալներով էին, չստերով էին, հողաթափերով հայերեն ասած։ Ոտքերը միակ տեղն էր, որ այս աշխարհի հետ շփվում էր ու կեղտոտվում էր, փոշոտվում էր, որտեղ ոտաբոբիկ այդ ասֆալտ չկար այն ժամանակ, փոշիների մեջ ման էին գալի, դրա համար որ մտնում էին մեկի տուն, որպես պատիվ առաջինը ոտերն էին լվում։ Հիսուս ասեց, լվանալու բան պետք չի, մենակ ոտերը, մենակ այն մասը, որ այս աշխարհի հետ շփվում է։ Եթե չլվան, բաժին չունես, որովհետև կեղտոտվում է դա։ Եթե Հիսուսը չմաքրի, այն աշխարհի հետ շփվել, այդ ամեն անգամ կեղտոտվում է։ Ասես, լվանալու բան պետք չի, կթողես ոտերը լվան, Պետրոս։ Հերիքա, արդեն զաջերժկա ես անում, հաջորդն է սպասում, արդեն պահում ես ժամանակը, կարևոր գործի վրա եմ, թող անեմ։ Mm.
վերջի տեղն եմ կարդում, մենք աղոթք ենք անելու հպարտության դեմ։ Նույն գլխի մեջ է։ Գնացել են Աստված խոսացել է, եկել են աշակերտների մոտ, հիմա հավաքված են աշակերտներով, շատ կարճ ժամանակ անց է, երևի նույն օրերն է, հա, նույն գլխի մեջ է, Մատթեոս 17-ի մեջ, գրած է, եվ երբ որ նրանք Գալիլայի մեջ ման էին գալի, Հիսուսը նրանց ասեց, մարդի որդին մարդկանց ձեռն է մատնվելու, և նրանք կսպանեն, և երրորդ օրը հարություն կառնի։ Եվ նրանք շատ տրկմեցին։ Նկատեցիք, չոր բանա փոխվե։ Նույն բանն է ասում Հիսուսը։ Ասում է ինձ սպանելու են, երրորդ օրը հարություն եմ առնելու։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Էլ ոչ մեկ չի հակառակում, որ բերնին չստանա։ Գիտե նրանք շատ տրտմեցին։ Գիտեք ինչն է ավելի հետաքրքիր։ Հիսուսն ասում է ինձ սպանելու են։ Բոլորը տխրեցին, նույն օրը, նույն ժամին, նույն վայրկյանին երկու կարևոր բան ասում, ասում է ինձ սպանելու են, բոլորը տխրում են, ու մի անգամից ասում է, բայց երրորդ օրը հարություն եմ առնելու, ոչ մեկ դրա վրա չի ուրախանում, եթե առաջին մասին հավատում եք, երկրորդ մասին էլ հավատացեք, եթե հավատում եք, որ ինձ սպանելու են, ուրեմ հավատացեք, որ հարություն եմ առնելու, ինչ եք տխրում, բոլորը տխրեցին, Նույնը Պետրոսը, գիտես, երբ որ ասես, Պետրոսը չասեց, լավ, երեք օր կսպասեմ, հետո ծրագրերս կիրականացնեմ։ Պետրոս, ասում եմ քեզ, այսօր սպանելուն երեք օրից հարություն եմ առնելու։ Ինչի ես տարել հանդիմանում, ասես, թոդա չլինի, երեք օր առանց ինձ չես կարա, երեք օրից հարություն եմ առնելու, ավելի մեծ հրաշք կտենաս կյանքումդ։ Բայց գիտես, արդեն որ բարձանում ես մի քիչ, ծրագրեր ունես, հպարտությունը հենց շկալայ է տվել, հա, ինչ-որ բարձացել է, ու այդ ընթացքում, երբ որ հակառակ բան են ասում, մի անգամից հակառակությունը գալել, չես լսում շարունակությունը, երկրորդ մասը չլսեց, որ հարություն եմ առնելու, ոչինչ, որ կսպանեն, շատ վտանգավոր է բարձանալը սիրելիս, երբ որ բարձանում ես, ու բարձանալուդ հետ չես խոնարվում։ Գիտեք էտ ինչի աննման։ Տեսեք, եթե ես ստեղ եմ, երբ որ ես բարձանում եմ, իմ բարձանալու հետ բան պիտի փոխվի։ Ամեն աստճանի հետ ես մի քիչ պիտի գլուխս կրացնեմ։ Այսենց, տեսեք, երբ որ հասնում եմ ստեղ, ես արդեն պիտի խոնարված լինեմ։ Հա, բայց մարդկությունը ամեն բարձանալուց այլ բարձանում է քիթը։ Ամեն աստիճան բարձանալուց ոչ թե խոնարհվում է, քիթն է բարձանում։ Դրա համար հետո գալիս է Սատանան ու տակից հենց ոտքերից է կտրում։ Բայց ես քեզ կոչ եմ անում։ Ինչքան ուզում է ընթացքդ լավանա, անունդ բարձանա, հաջողություններդ Սատանան, ուժդ Սատանա, են եղբայրները, որ պարապում են, ինչքան շատ պարապում են, նկատել եք ինչ է կատարվում։ Ինչքան պարապում են, ես կարճանում է այս վրայի շորը։ Սենց գալիս է ստե հասկանում է, բայց չի երևում մկանները, գալիս է մինչև ստե, հետո մինչև ստե, հետո ստեղ, հետո սենց բացվում է, որ լավ երևա իր մկանները, հա, ինչքան բարձանում է, ուռում է, այնքան ուզում է ցույց տա։ Չես սիրելիս։ Ավելովը լեն շոր հակի, լայն, թող չերևա մկաններ էդ։ Նկատել եք եսօր աշխարի ինչ է անում։ Ենքան ծիծաղալու է։ Պատկերացրեք, ես մի հատ շոր հակնեմ,
վրան մեզ տարերով գրած լինի Վալոդո Գարնուչի։ Հա՞։ Կամ Մարիամ Լորի։ Մեզ տարերով սենց ֆիրման լինի։ Գիտեք ինչ կլինի։ Տեսեք ժպտացիկ, չէ՞։ Գիտես խի։ Ամբողջ խաղակը վրա սկսի ծաղա։ Բայց դուք նկատել եք այդ հայտնի ֆիրմաները ոնց են մարդկանց հիմարացնում, կներես, հա՞։ Հպարտությունը։ Գիտեք նորմալ չի, նայում ես, տեսնում ես, շորա վրան ոչ մի բան չկա, բայց մեզ տարերով այդ հայտնի ֆիրմայի անունն է։ Ու բոլորս առնում ենք, գնում ենք, հագնում ենք, չեն կամանչում, գիտես այդ շորով դուրս գանք։ Եվ բոլորը տեսնում են, իմ վրա ես ինչ ֆիրման է։ Դուք նկատել եք, իրանք քո վրա այդ շորը չեն ծախում, այդ վրի գրածն են ծախում։ Որ դրանով հպարտանաս մարդկանց առաջ, որ տեսեք ինչ ֆիրմա է։ Եթե լավ ֆիրմա լինի, շատ հայտնի, շատ թանկարժեքի իր լինի, բայց իր էմբլեմը ներսից խպած լինի, ոչ մեկ չի առնի, ոչ մեկ չի գնի, որովհետև ուզում են, որ երևա, ինչքան մեծ, այնքան ավելի լավ, որովհետև նայեք ես ինչ եմ հագել։ Այսօր աշխարհը դրանով խաբում է մարդկությանը, ցուցամոլությունով հպարտացնելով, որ փողոց դու զգաս ու ցույց տաս, նայեք իմ մեքենան։ Պատկերացրու միա, սիրուն մեքենա լինի, վրան երազի էմբլեմը լինի, մեր հայկական երազ կար ժամանակին, երազ խփես։ Չէ, եթե երազը արտադրի սիրուն մեքենա, այդ էմբլեմը հանելու ես, մի հատ Մերսեդեսի էմբլեմ խփես վրան, որ բոլորին ցույց տաս, որ նայեք իմ նրանից, հանրանից չի։ Ու դրա վրա խաղում են մարդիկ, մարդու հպարտության վրա խաղում են, միլիարդներ են աշխատում։ Ծիծաղելու բանը նայում ես, սովորական ոչ մի ուզոր, ոչ մի բան չկա վրան, այդ հասարակ շորա, վրան ինչ հատ է, ես ինչ ֆիրման է գրած, արժի ես քան։ Մի անգամ ինձ ծննդյանս նվեր էին տվել մի հատ քարտ, մի հատ խանութի, անունը չտամ, բայց բոլորդ էլ գիտեք այդ խանութը, մի հատ խանութի քարտ էին նվեր տվել, վրան 20,000 ռուբլի էր, պատկերացրեք, այդ խանութի քարտը, ուրիշ քաղաքում։ Դե ասեցի, գնում էի այդ քաղաք, ասեցի, կակրազա, մի գնում եմ, ժամանակ ունեմ, կմտնեմ, դե չկորի քարտի վրա գումարը, ասեցի, շորեր կվերցնեմ էլի։ Գիտեք, մտել եմ այդ խանութը, սովորական կարճաթև մայկան, հա, ոնց են ասում հայերեն, 60,000 ռուբլուց էր սկսում։ Այդ նույնը Ամերիկայի Միացյալ Նահանգներում $5 է, պարզ ասում եմ, նույնը, այդ նույն ֆիրմաներինը, իմ ձեռքում 20,000 ռուբլյանոց նվեր քարտ էր, զանգել եմ այդ քաղաքից Աննային, 6 հարկանի խանութ էր, բոլոր հարկերը մանեկա, զանգել եմ Աննային, ասում եմ, Ան, միակ բանը, որ ես 20,000-ով կարամ առնեմ, քեզ մի հատ զոնտիկ է, քեզ պետք է զոնտիկ, Անձրևանոց մի հատ, պատկերացնում եք, $300-անոց Անձրևանոց, ասես, չէ, ինչ եմ անում, գիտեք ինչ եմ գնել, մի հատ շամպուն, 2 ձեռի կրեմ, ու ամենավատը գիտեք որն էր, որ մի քիչ մեջը գումար մնաց, ասեցի, լավ, ես բանն էլ տվեք, այդ մի քիչը հանի, վրան այնքան ավելացեցին, որ այդ բոլորից իրար հետ կառնեի ստեղ, այդ իմ տված գումարով վրայի, բայց դա վերջը չէր, ուրախ եկա այրոպորտ, հասկանում եք, հա՞։ Շամպունը 200 գրամ էր, 300 գրամ էր, ասեցին չի կարելի ինքնաթիր տանել, ես էլ Այրոֆլոտի ներկման եմ, ոնց որ իրանց հաճախորդ եմ, ձրի բան ունեմ, մի հատ կարամ վերցնեմ այդ պայուսակ, հա՞, ձրի, ասեցի, դե տվեք բագաժ, ասես, կներեք, ինքը քաշով մի կիլոգրամից քիչ է, դուք պիտի դրա համար գումար մուծեք,
Ես տեսեք, այնտեղ տարբերությունը մուծեցի, այնտեղ, ստեղ աեροպորտում մուծեցի, գիտեք, երկուսը իրար հետ այնքան գումար մուծեցի այդ 20,000-ի վրա, որ ես կարայի այդ մի հատ շամպունը եւ երկու հատ ձեռքի կրեմը եւ մի հատ այդ եսի ինչ էր, ես բարակ փոճուր մասկա, հա ինչ որ։ Այդ բոլորից առնեի ամեն մեկից 5-10 հատ։ Դու հասկանում ես, մարդկությունը ինչքան է գժվել։ Ու գիտեք ինչն էր ամենահետաքրքիրը, որ երբ որ մտնում էի ես այդ խանութ, մի հատ տղա էր դուրս գալիս։ Սենց մի քիչ թեք արտաքինով, երբ մի 40 տարեկան թեք աչքերով, հա։ Այն կողմերի ազգերից։ Ձերքին մի 7-8 հատ այս չափի, այս չափի, տարբեր չափի պայուսակ, առևտուր առած այդ ամասում կաներ էր տեղից։ Գիտեք ինչի համար։ Որ ցույց տանք, որ մենք տեղից ենք։ Նկատել եք, անգամ ինք թարթիր մտնելուց տեսնում ես, ինչ որ մեկը այ այդ տեղի տոպրակով ա գալիս պայուսակով։ Որ ցույց տա, որ ինքը այդ խանութից ա առևտուր արել։ Աշխարհը այսօր գիտեք ինչ, հիմնված ա հիմարության վրա։ Հիմարացնում ա մարդկությանը, բայց որոշ մարդիկ այդ հիմարացումից միլիոններ են աշխատում, մնացածը ամբողջ օրը աշխատում են, որ հենց այդ շամպույնը առնեն, հա։ Հենց այդ մազերի եսիմինչը առնեն։ Ես ու դու պետք է ազատ լինենք այդպես բաներից։ Մենք հպարտանելու բան չունենք, եթե հպարտանում ենք, մենակ տիրոջով պետք է հպարտանանք։ Ամեն հարթ տիրոջը։ Փակ տիրոջը, խնդրելու եմ ոչ կանգնես, ուզում եմ մի հատ աղոթեմ քո համար։ Տեսեք, հպարտությունը այդ դևա, չար ուժա, կեղծ խոնարությունն էլ հպարտությունա, որը որ ուրիշ մի դևա, երկուսով իրար հետ ամեն ինչի բերում են մարդուն։ Ես մի մարդ գիտեի, գիտեք, այդ արդեն ողբերգությունն է։ Ամբողջ ամիսը աշխատում էր, դա 90-ականներին էր, Եվրոպայում էր։ Այդ մարդը մի հատ փոքր քաղաքում էր ապրում, այդ քաղաքի կենտրոնում մի հատ ռեստորան կար։ Հայտնի ռեստորան էր, մենակ հարուստներն էին նստում այդ ռեստորանում։ Այդ մարդը ամբողջ ամիսը աշխատավարձով աշխատող մարդ էր, ամբողջ ամիսը աշխատում էր, գիտեք ինչի համար։ Մի շիշ վիսկի գումար էր իր աշխատավարձը։ Նու մի քիչ մնում էր, որ սոված չմնա լավ։ Ամբողջ ամիսը աշխատում էր, որ օր ուներ, այդ ուրբաթ օրը, աշխատավարձ ստանալուց հաջորդ ուրբաթ օրը։ Երեկոյան այդ ռեստորանում մի շիշ այդ վիսկիից պատվիրեր, նստեր ու իրան ցույց տար, որ ինքը այդ ռեստորանում ամենաթանկ վիսկին է խմում։ Հպարտություն ինքը կարա քեզ, գիտես, սատանան կարող է մարդուն ուղղակի հիմարացնել հպարտության պատճառով։ Ամեն ինչի գնաս, այնքան որ ցույց տաս։ Էլ եմ ասում, ինչքան ուզում ես հպարտացի, որ Հիսուս ունես, մնացածի հետ գործ չունես, խոնարհվի ինչքան կարաս, փառք Տիրոջը, փառք Աստծուն սիրելիս, արի աղոթենք հպարտության դեմ, ուզում եմ աղոթեմ, քանդեմ իր արմատը քո կյանքից սիրելիս, եթե ինչ-որ ձևով քո վրա իշխանություն ունի, որ քանդվի, թեթև ապրի, հանգիստ ապրի, առանց հպարտության այնքան հեշտ է ապրելը, այնքան հեշտ է, մեկ-մեկ էլ որ հարցակվում է, չէ՞ վրեդ, եթե կողքիդ նստածին նայում ասում ես, կողքից սենց գալես է հպարտություն, ասում է, հլը քեզ, հլը իրան, հլը մի հատ քո հակածը, քո միտքը, քո ունեցածը, հլը կողքինիդ նայի, մի հատ խորհուրդ տամ քեզ, հենց հարցակվում է այդ մտքով, պայուսակից այդ մի հատ վլաժնի թաց անձեռոցի քանի կողքինիդ ոտերի կոշիկները սրբի, ասա թույլ կտաս կոշիկները սրբեն, այնքան կբարձանաս, չես պատկերացնում։ Մենք դեռ Արավերդիում ենք ծառայում 15 տարի առաջ սրանից։ Մի օր եկա եկեղեցի, եկեղեցին քաղաքի կենտրոնում էր, ամենաերևացող տեղ, ամենակենտրոնում էր։ Մի օր եկա տեսնեմ քուրիկներից մեկը, մտնում եմ եկեղեցի, մեկը տեսնեմ երիտասարդ աղջիկ, 16-17 տարեկան, սիրուն,
հավեսով, ծառայող, նս շատ լավ երեխա, մեր շատ էինք սիրում իրան։ Մեկ է կրացավ ու կոշիկներս է սրբում, ասեմ, ինչ ես անում։ Բոլորի աշկերաշ է տղաները թաղի նստած ընդեղ մի քիչ հեռու։ Գիտեք, հա, թե ով եկավ, մտավ եկեղեցիով գնաց։ Բոլորի աշկերաշ կրացավ կոշիկներս է սրբում, ասեմ, մի արա։ Գիտեք ինչ ասեց։ Ասեց Հովիվ ջան, որոշել եմ այսօր ամեն եկեղեցի մտնողի կոշիկներս սրբեմ, քթողը սրբեմ։ 16-17 տարեկան աղջիկ երեխա, որ այսենց պիտի մանգար, որ տղաները իրան նայեն։ Կրացած բոլորի կոշիկներն էր սրբում։ Այս է քրիստոնեությունը, սիրելիս։ Հպարտանալ բոլորս էլ կարանք, այնքան հեշտ է։ Են հայկական բառ ունենք, ասում են աղքատ, բայց հպարտ։ Տես աղքատն էլ կարա հպարտանալ, սովացնել, հիվանդնել։ Հպարտանալու մեջ բարդ բան չկա, ուժ պետք չի։ Այդ խոնարհվելու համար ուժ է պետք, այդտեղ ուժ է պետք, այդտեղ է երևում քրիստոնյա ես, թե չէ։ Փակ տիրոջը, փակ տիրոջը, արի աղոտք անենք։ Տեր Հիսուս, մենք քո առաջ ենք գալի ու խնդրում ենք Տեր, որ ներես ամեն հպարտության, ամեն կեղծ խոնարհության քայլ մեր կյանքում արած։ Թող քանդվի հպարտության արմատը Հիսուսի զորավոր անունով իմ քույր եղբայրների, մեզ դիտողների կյանքից։ Հիսուսի անունով ես քանդում եմ հպարտության ոգու, կեղծ խոնարհության ոգու իշխանությունը ձեր կյանքից։ Որչակում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ազատությունը, խոնարհությունը, հեզությունը Հիսուսի զորավոր անունով։ Օգնի իմ քույր եղբայրներին պարծենան իրանց խոնարհությունով Տեր, Հիսուսի զորավոր անունով, և հպարտանան միայն քեզանով Տեր։ Հալելույա։ Ամեն։ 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 Փառք, փառք, փառք մեր Աստծուն սիրելիս։ Փառք Տիրոջը, ծափար ինք արժանի է։ Փառք մեր Աստծուն։ Գիտես, իմ կյանքում շատ են հանդիպել հպարտ մարդիկ, հաջողակ հպարտ մարդիկ, բայց ինձ ավելի հեշտ է աշխատել չհաջողված խոնար մարդու հետ, քան թե հաջողված հպարտ։ Երկու տիպի մարդիկ կա, որ շատ դժվար է իմ համար, էդի ժլատ մարդիկ են ու հպարտ մարդիկ։ Մնաց սաղի հետ լեզու գտնում եմ, այդ երկուսի հետ մի քիչ դժվար է ինձ, մնաց սաղի հետ լեզու գտնում եմ, հասկանալով, որ մարդը իմ այս սերցա, նենցա, բայց որ մարդը մանավանդ, որ հպարտանում, հլը ժլատի հետ մեկ-մեկ բզմես, ասմես, դե մի քիչ շարժվի էլի, ամոթա, բայց որ մի քիչ հպարտա, չես կարում, որ կոմից մոտենում ես, չի թողում անգամ ձեր տաս իրան, թող ես Միքելանջելոյի Դավիթն եմ, ինչ ես ուզում նոր բան անես, սրանա ինչ կատարյալ եմ ստեղծված, սատանան էլ էր տենց մտածում, կատարյալ եմ ստեղծված, վերջում ամենը դրեցին սատանա այդ քերով բեի, սկզբիցով սատանա բառը չկար։ Արի խոնարհվենք Տիրոջ առաջ, հա, ինքը բարձրացնող Աստված է, ամեն։ Տեր օրհնի քեզ, Աստծո օրհնությունը ամեն մեկիդ հետ լինի։ Կա մարդ, որ այսօր առաջի անգամ է եկել մեր մոտ, դեռ այսպիսի եկեղեցում չի եղել, առաջի անգամ, եթե դու առաջի անգամ ես, խնդրում եմ, պարզի ձեռքդ, ողջունենք քեզ։ Կան այդպիսի մարդիկ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ։ Սիրելիներս, մի խնդրանք ունեմ, սա քո առաջի խոնարհվելու տեղն է, սիրելիս, մի խնդրանք ունեմ, եթե առաջի անգամ ես, արի ես իմ բարձր դիրքից իջնեմ ստեղ, դու էլ քո բարձր դիրքից իջի ստեղ, երկուսս խոնարհվենք Տիրոջ առաջ, եթե առաջի անգամ ես, դեռ այսպիսի եկեղեցում չես եղել, կյանքը չես տվել Հիսուսին, երկուսովս հանդիպենք այստեղ ներքևում, մի հատ աղոթք անենք իրար հետ, հա, դալի ծափարեք իրանց, Աստված օրհնի ձեզ։ Եկեք առաջ, եկեք այստեղ, եկեք, եկեք այսպես կանգնեք, դեմքով դեպի ինձ, դեմքով դեպի ինձ, դեպի ինձ, այսպես, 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 ահա, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, հետ խոսենք, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի շատ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Փառք Տիրոջը ձեր համար, Աստված օրհնի ձեզ,
բարձր ծափարեք իրանց ձիերներս։ Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Տեր օրհնի քեզ հրաշ, անունդ ինչ է։ Ոայ, Տեր օրհնի քեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ։ Ես գնամ այն կողմը, նոր մարդիկ եկան, իրանց էլ բարևեմ ու մենք կարճ աղոթք ենք անելու իր հետ, եկեք ծափարենք իրանց, փառք Աստծուն ձեր համար։ Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, հրաշքս օրհնված լինես գանձես, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի քեզ, քուրիկ է, Աստված օրհնի ձեզ։ Սիրելիս, գիտես ինչի համար եք ստեղ, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, մի հատ աղոթք ենք անելու իրար հետ։ Ովքեր որ մեզ համացանցով են նայում ու առաջանքում են, խնդրում եմ դուք էլ միացեք մեզ, ես աղոթքը մեր հետ արեք։ Աստված օրհնի ամեն մեկիդ։ Տեր օրհնի ձեզ շատ շատ, ահա, փառք Տիրոջը ձեր համար, մի հատ աղոթք կա, որ այսօր ես ու դու պիտի անենք, տես, դու քո դիրքը թողեցիր, եկար ստեղ, եկար ոչ թե իմ մոտ, ոչ թե իրանց մոտ, եկել ես Հիսուսի մոտ, ես էլ եմ եկել Հիսուսի մոտ, եկել ենք խոնարհվենք Տիրոջ առաջ, ու ասենք Տեր Հիսուս, կյանքս քեզ եմ տալի, մինչև հիմա ինչ արել եմ կներես, հա, ների իմ սխալները, բաց թողումները, ների, որ ընդ է սուտ խոսացի, ընդ է անպատվեցի, ընդ է անիծեցի, և այլը, և այլը։ Աստծո խոսքը ասում է, թե սրտովդ դու ներողություն ես խնդրում ու հրաժարվում ես քո մեղքերից, Հիսուսը քեզ ներում է, ջնջում է, այն ինչ, որ դու արել ես, իր համար ինքը խաչի վրա գինը վճարել։ Ես քեզ ոչ մի բանով չեմ օգնել, ոչ մեկ ստեղից, քեզ չի կարա օգնի քո ոչ մի արած մեղքի համար։ Աստծո խոսքը ասում է, մեղքի վարձքը մահնա, ամեն մեղքի համար մենք արժանի ենք մահվան, բայց Հիսուսը արդեն մահացել է քո մեղքի պատճառով, իմ մեղքի պատճառով։ Ինձ դու քեզ գիտես ինչն է կարևոր, ընդունել իր արած զոհը, որ ինքը իմ համար է հենց գնացել խաչը, հենց քո համար է խաչվել Հիսուսը։ Այսօր ուզում եմ հենց այդ աղոթքը դու անես, ասես Հիսուս, կներես իմ արած մեղքերի համար, ես հավատում եմ, որ դու խաչվել ես իմ համար, ու կյանքս է քեզ եմ տալիս, դու մահացել ես իմ համար, ուրեմն իմ կյանքը քոնն է, կյանքս քեզ եմ տալիս, հա, կարճ աղոթք է, կաղոթեք իմ հետ, եթե կաղոթես, փակի աչքերդ, իմ հետ կրկնի, դալիճը մեզ կօգնի, խնդրում եմ համացանցով նայողներն է կրկնեն մեր հետ, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում, իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես ընդունում եմ քեզ որպես իմ Տեր ու փրկիչ, խնդրում եմ, եկ թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, հանունհոր և Որդու և Սուրբ Հոգով, ամեն, ամեն, փառք Աստծուն, փառք Տիրոջը սիրելիներս, Աստված օրհնի ձեզ, գիտես, հենց այս խոսքերը դու ասեցիր, եթե հավատքով իհարկե, հավատում ես քո ասածին, որտեղ մենք հավատքի մարդիկ ենք, հա, եթե հավատում ես այն աղոթքին, որ դու արեցիր, Աստվածաշունչն ասում է, ամեն այս աղոթքի անողի անունը գրվում է կյանքի գրքում, որտեղ դու նոր ասեցիր, պրծավ սատանա, էլ քո հետ ես գործ չունեմ, ես ուզում եմ իմ Տիրոջ հետ ապրեմ, Տերն էլ գալու ասի, դե կտենաս կյանքը, որն է, այսօրվանից այնքան բան քո կյանքում կփոխվի, դու էլ կզարմանաս, այնքան հրաշքներ, այնքան բաներ, որ պատասխաններ չունեիր, կարող քնես գիշերը Աստված գանես պատասխանտա, որ 7 տարի ման էիր գալի այդ պատասխանը, որտև նոր դու ասեցիր, ես չեմ ուզում էլ ոչ մի գործ ունենամ սատանայի հետ, ես չեմ ուզում ապրեմ այս մեղավոր աշխարհի ստանդարտներով, ուզում եմ Տիրոջ ստանդարտով ապրեմ, իսկ Տիրոջ բեռը, Հիսուսն ասում է, իմ բեռը քաղցրա ու հաճելի, ձեր բեռը իմ վրա դցկցեք, իմ բեռը վերցրեք, այսօր դու վերցրեցիր Տիրոջ բեռը, Տիրոջ բեռը հաճելի է, Տիրոջ բերը գիտես որն է, որ իրա հետ կապ ունենաս,
Ես ես աղոտք ես կեզ առաջնորդեցի։ Բայց սրանից հետո հիշի մի բան, դուրդ փակեցիր մտար ներս քո սենյակ, դու ես քո աստված, ոնց ուզում ես խոսա քո պապանա, ամենալավ աղոտքը հետա, երբ որ դու ես քո տերը, անկեղծ ես իր առաջ, որտև ինքը սրտերը քննող աստվածա, Հիսուսի մոտ ձևականություն չի անցնում։ Մենք կարանք մարդկանց առաջ բաներ ցույց տանք, ձևական ինչ-որ քայլեր անենք, հռետորական բաներ անենք, չգիտեմ ինչեր անենք, ընդեղ դու ես ու քո հայրը, հա, քո երկնային տերն ա ու դու ուրիշ մարդ չկա, ինչքան կարաս անկեղծացի, տերը պատասխանող աստված ա, ամեն, տեր օրհնի քեզ, մենք մի փոքր նվեր ունենք ձեր համար,